Մի պատմություն պատմեմ ձեզ, մեր ժամանակի ամենահրատապ պատմությունը։ Միլիոնավոր ընտանիքների, որ ստիպված են փախչել։ Շատ հաճախ սա աննկարագրելի սարսափի, վախի և կորստի պատմություն է։ Բայց սա նաև մեծ քաջության և վերածննդի պատմություն է։ Սա ավելի քան 40 միլիոն տարբեր սկիզբ և ավելի քան 40 միլիոն տարբեր ավարտ ունեցող պատմություն է։ Միացեք ՄԱԿ-ի փախստականների գործակալությանը և տարածեք այս պատմությունը։